2015 թվականի դեկտեմբերի 6-ին ժամը 20:00-ին Հայաստանում փակվեցին ընտրատեղամասերը։ Այս պահին ընթանում է սահմանադրական հանրաքվեի ձայների հաշվարկը։ Չնայած դեռ գործընթացն ավարտված չէ, սակայն կարելի է արդեն որոշ եզրահանգումներ անել։ Այսօր ամբողջ օրվա ընթացքում օգտագործվեց ընտրակեղծ արարության հանրությանը հայտնի զինանոցը։ Արձանագրվեցին ուրիշի փոխարեն քվեարկություններ, մեկ անձի կողմից բազմակի քվեարկություններ, լցոնումներ, ընտրակաշարքի բաժանում, մարդկանց ցուցակագրում և նրանց տեղամասեր բերման ենթարկելու զանգվածային դրսևորումներ։ Մի հատ խնդրում ցույց տեք ում համար լրացեք։ Պասպորտի մեջ գրած է Գարուշ, ես չգիտեմ ում համար եք լրացրել։ Ուրիշ մարդու համար եք լրացրել։ Ես 4 դեպքն է, ուրիշ մարդու համար գալիս են քվեարկել։ Ուրիշ անուն ազգանունի տակ մարդուն գրանցեցիք։ Ինչ պասպորտ։ Եթե տեսեք համարը գրեք, քաղցիկ անձնագրեցի։ Խախտում չէ, այդ մարդը փախա։ Ապեր, էլ մի ոպե էլի։ Չի, չի համար։ 6-ի որը։ Խախտում անձնագրեցի։ Ինչ եք անում։ Հա, դե լավ դուրել։ Գյուղի էլ աղջիկ ես։ Հա, ինչ իրա հերթական համար դեմ ասում։ Հաշիվներն ենք բարձում։ Ինչ ֆինանսական հաշիվներ։ Այդ ձեզ արդեն չէ դա կտրում անձնական։ Ինչպես թե անձնական հաշիվներ այս տարի փորձում։ Ես սեր անձնական ֆինանսներից չեմ հարցնում։ Դե մենք էլ մեր ֆինանսական հարցերն են։ Անջատեղամասում։ Ինչ կապ ունի նորս չեմ դուսնել։ Անջատեղամասում եք դուք։ Պես տեղամասում եք տղին այդ մի բան խոսա։ Հանձնաժողովի անդամներն ու նրանց օժանդակող կրիմինալ տարերն ամեն ինչ արեցին, որպեսզի լրագրողները, վստահված անձինք ու դիտորդները հնարավորինս քիչ կադրեր ունենան ընտրատեղամասերում և հարակից տարածքներում կատարվող ընտրախախտումների ու կեղծիքների մասին։ Եվ չնայած դրան, տեսախցիկները ֆիքսել են այն ամենը, ինչը կարող է դառնալ ընտրությունների վիճարկման և առանձին անձանց քրեական պատասխանատվության ենթարկելու հիմք։ Գործընթացը դեռ չի ավարտվել, ամփոփիչ գնահատականները դեռ առջևում են։